Դե ինչ օրը երկուշաբթի սկսեց աշխատանքային շաբաթը, ես Արմենիա հեռուստատեսության ուղիղ եթերում համահայկական առավոտն եմ, մենք ողջունում ենք բոլորին։ Այո, բարևս հարգելի հեռուստադիտողներ, շատ շուտ քաշեցի, ես դրա համար տեղ թողեցի ինձ։ Այո, շնորհակալ եմ բոլոր նրանց, ովքեր մեզ հետ են ամեն օր, ժամը 9:30-ից մինչև ժամը 11:30 եւ հետևում են թե հետաքրքիր նորություններին եւ թե մեր գիրերին։ Իսկ դու շնորհակալ ենք։ Այո, իհարկե։ Լավ, դե քանի որ սկսեց աշխատանքային շաբաթը, սկսենք միանգամից մեր ավանդական լրահոսքը եւ պատմական անդրադարձը այսօրվա հետ կապված։ Ասեմ միանգամից, որ այսօր Ավստրալիայում տոնում են Ավստրալիայի հիմնադրման օրը։ Շատ հետաքրքիր մի տոն, իրականում Ավստրալիայի հիմնադրման օրը ոչ թե այսօր է, այլ ամսի 1-ին հունիսի, բայց այնտեղ կա մի հսկայական նահանգ, որը աշխարհի ժամային գոտիների բոլոր կանոնները խախտում է, այսինքն միակ նահանգն է ու Ավստրալիայում շատ ճանաչված է այդ նահանգը, հենց դրանով, որ երբևիցե չի անցնում ամառային ժամի եւ ձմեռային ժամի, այսինքն մշտապես մի ժամային գոտիով ապրում են արդեն տարեր շարունակ։ Շատ հետաքրքիր է։ Ես ունեմ տնօրեն օրերի շարքից։ Շատ հետաքրքիր է։ Այո։ Հայ ստեղծագործողներից, բանաստեղծներից Բերտ Պրոշյանի տնօրեն օրն է այսօր։ Նրա գրչին են պատկանում բազմաթիվ հայ ստեղծագործություններ, թատերական, մանկավարժական գործեր, ինչպես նաև բոլորին շատ հայտնի Հացի խնդիրը, որ հայ ռեալիստական գրականության մեջ մեծ տեղ է զբաղեցնում։ Այսօր նրա տնօրեն օրն է։ Իսկ Հայաստանում կամերադառնան անպայմանակ թեմային։ Լավ, անցնենք Լոս Անջելեսի թեմաներին։ Լոս Անջելեսի ուրեմն բնապահպանները եւ կենդանիների պաշտպանության որոշակ կազմակերպություններ արդեն ահազանգում են, որ Լոս Անջելեսը վտանգված է, որտեղ մեղուները գրեթե կորում են։ Բան նրանում է, որ մեղուները նույնպես բարձում են ստրես են ապրում եւ բավականին լուրջ ստրես ապրելիս հրաժարվում են հաճախել իրենց տունը, բնականաբար տուն չհաճախելով, այսինքն խոսքը գնում այդ փայտե տնակների մասին, չեն ապահովում մեղր։ Եվ ինչի պատճառով է։ Հիմնական պատճառը հենց հրդեհներն են, հիմնական պատճառը նաեւ հեռախոսային օպերատորների ցանքի եւ ցանցի մեծացումն է, որտեղ բարձում է որ մեղուները շատ ջուրագրգին են վերաբերվում այդ բջջային հեռախոսի ցանցերին, այսինքն այդ արձագանքներին, սիգնալներին, որոնք արձագանքում են այդ ընկերությունները։ Եւ վտանգված են, այսպես ասենք, մեղուների շարքը։ Նման բան տեղի ունեցավ նաեւ որոշ ժամանակ առաջ Հայաստանում, եւ թե ինչ գնով դա հնարավոր է հետ բերել եւ իրականացնել նույնպես նրանց բնակեցումը, դա պարզապես աննկարագրելի է։ Կարծում եմ սա իսկապես վտանգավոր է, որտեղ մեղուները իրականում շատ ավելի լուրջ խնդիր են կատարում ու մթերքի վրա դա իսկապես անդրադառնում է ինչ-որ ձևով։ Ես անցնում եմ հոլիվուդյան բամբասանքներին, ուրեմն Լեդի Գագայի եղունգը վաճառվել է $13,000 մեկ արհեստական եղունգը, որը աճուրդի է հանել մի բրիտանացի ինտերնետային ցանցում։ Նա դա գտել է նրա համերգներից մեկից հետո 2012 թվականին, ավելի շուտ նրան հանձնել է բեմի դահլիճում աշխատողներից մեկը նրա կորցնելուց հետո եւ այն գնել են $13,000։ Դա ով է գնել, բայց ընդ որում արհեստական եղունգ է։ Ես պատկերացնում եմ բնականի արժեքը ինչքան պետք է լինի, որքան։ Լավ, եթե հիշում եք, մենք ժամանակներ առաջ խոսում ենք դրա մասին, խոսքը գնում է մի տհաճ իրադարձության մասին, երբ որ 6 շուն, հա, պարզապես սպանել էին մի կնոջը, որը երեկոյան դուրս էր եկել զբոսնելու, ասեմ, որ այսօր դրա դատական process-ի ընթացքն է եւ այսօր է որոշվելու, ուրեմն մեղավորի, այսինքն Շան տիրոջը իդեպ բացահայտել են շատ բարդ պրոցեդուրայից հետո DNK-ով նույնիսկ շների վրից վերցրել են տարբեր տեսակի ուրեմն նյութեր, DNK-ով որոշել են ով է շների տերը։ Եվ այդ անպատասխանատու մարդը պարզվում է հայտնաբերվել եւ այսօր դատական process-ն է եւ ասում են, որ ընդհանուր մինչեւ կյանքի վերջը հնարավոր է պահանջեն դատավորները եւ իրավաբանները մինչեւ կյանքի վերջը որ այդ մարդը անցկացնի բերդում։ Բանն որ մարդը շատ անպատասխանատու է վերաբերվում հենց վերաբերվել այն շների ցեղատեսակին, որոնք առհասարակ մեծ վտանգ են սպառնում եւ նրանց առանց վերահսկողության թույլատրել առանց վերահսկողության չի կարելի բաց թողնել։ Իսկ շները փաստորեն կնոջը, որը զբոսնում էր երեկոյան ժամին, պատկերացնում եք, պարզապես սպանել էին, մոտ 200 կծած տեղեր էին հայտնաբերել այդ կնոջ վրա։ Կարծում եմ այս օրինակը շատ եւ շատերի լավ օրինակ կլինի, որ ավելի զգուշ վերաբերվում են հարցերին։
Թե երեկոյան զբոսնելուն եւ թե բոլոր նրանց իհարկե ովքեր տան տնային կենդանիներ ունեն։ Ну, այո, վատ կլինի որ անդրադառնա երեկոյան զբոսանքի, որտեղ բայց որ շներին պետք է ավելի լուրջ վերահսկեն մարդիկ եւ հատուկ միջոցառումներ նույնպես կիրառեն, դա ավելի լավ կլինի իհարկե։ Իմ մոտ նորից հոլիվուդյան նորություններ են, երեք պարզ է դարձել, որ Քիմ Կարդաշյանը աղջիկ է ունենալու, նա այսպես բոլորին հայտնել է այդ նորությունը եւ բացի այդ նաեւ կազմակերպել է ավանդական այդ baby shower կոչված արարողությունը, երբ բոլոր ընկերները գալիս եւ երեխային դեռ չծնված ժամանակ արդեն նվերներ են մատուցում, երեք նրա տանը այդ արարողությունն է եղել եւ շատ ու շատ աստղեր են ներկա գտնվել այդ արարողությանը։ Ես պատկերացնում եմ նվերները ինչպիսին են եղել, որտեղ ըստ հայերի բնավորության, հա, մենք անմիջապես պատկերացնում ենք թե ինչպիսի նվերներ պետք է նրան նվեր տան։ Ինչևէ, մաղթեն նրանք բարի ազատում, ինչպես ասում են մեր հասարակության մեջ, եւ անդրադառնանք Արիզոնա նահանգում տեղի ունեցած իրադարձություններին։ Վերջերս երևի գիտեք, որ շատ հաճախ են դարել ինքնաթիռների միմիայն բաբախումները, որտեղ օդային տարածքում, հատկապես Կալիֆոռնիա եւ Արիզոնայի մեծ քանակով, մեծ թվով ինքնաթիռներ կան, այդ թվում մասնավոր։ Եվս մեկ բախում միմյանց են բախվել երկու մասնավոր ինքնաթիռներ, կան զոհեր եւ մինչեւ հիմա փորձում են պարզել թե ինչն էր հիմնական պատճառը, սակայն չգիտեմ, նախորդ շաբաթվա վերջին օրն է, չէ՞ որ մենք ներկայացնում ենք, որ մի ինքնաթիռը պարզապես գիշերը ներխուժել էր մի ուրեմն մարդու առանձնատուն, որտեղ քնած էին 4 հոգի, բարեբախտաբար ոչ մի զոհեր չկար, կարող եք ցանցերում տեսնել թե ինչպես են հանում այդ ինքնաթիռը տանիքի մեջից, բայց դեպքերը շարունակվում են այնպես, որ այս առումով չեմ կարող ասեմ զգուշ եղեք, որտեղ զգուշանալու առանձնապես ոչինչ չկա, բայց լավ կլինի, որպեսզի ել ավելի լուրջ վերահսկողություն դնեն նաև օդային տրանսպորտի այդ անկանոն շարժումների վրա, որպեսզի նման դեպքերը պակասեն։ Դեպ քանի որ խոսեցի հենց վթարների մասին, ավելացնեմ, որ Նևադայում, եթե գիտեք, վերջերս լայն տարածում էր ստացել ռոբոտացված մեքենաների շահագործում, այսինքն խոսքը գնում է ավտոպիլոտ ռեժիմով քշվող մեքենաների շահագործում։ Հիմա արդեն Ամերիկայի ուրեմն ճանապարհային տրանսպորտների անվտանգության ուրեմն կառույցները աղազանգում են, որ հնարավոր արգել են նման տրանսպորտային միջոցների առանձնապես շահագործումը, որտեղ դա նման է հենց այն անկառավարելի շներին, հա, որոնք գիշերը նման, այսինքն հերիք է մարդը ընդհանրապես չզգալով լիարժեք վտանգը չզբաղվի, ասենք, մեքենա վարելով, այլ զբաղվում եք այլ գործով, վստահելով ամեն ինչը ռոբոտներին, նման իրադարձությունները կարող են կրկնվել։ Լավ, այսօր մեր մոտ կիսել ենք այո նորությունների ցանկը, ես հոլիվուդյան նման ընթաց ներկայացնում դու պատահարների մասին, լավ, ես ուզում եմ այս անգամ անդրադառնալ եվրոպական հանրահայտ կազմակերպություններից նորաձևություն թելադրող, այսպես ասած, կազմակերպություններից մեկին, խոսքը Dolce & Gabbana ընկերության մասին է խոսքը, Միլանում է գտնվում այն եւ նրանք այսօր լուրջ խնդիրներ ունեն։ Դոմենիկո Դոլչեն եւ Ստեֆանո Գաբանան, ովքեր որ տնօրենները եւ հիմնադիրներն են հանդիսանում, գերիներ են, ամուսիններ են, թե չեմ սխալվում, այո։ Այո, 2.5 տարվա ազատազրկման են նրանց ուզում դատապարտել, քանի որ նրանք խուսափել են հարկերը վճարելուց, խնդիրներ են ունեցել նրանք եւ $1 միլիարդ թաքցրել եւ տեղափոխել են Լյուքսեմբուրգում գրանցված Գադո ընկերության հաշվին։ Այդ ամենը պարզել են նրանք եւ ստիպում են, որպեսզի նրանք այսօր պատիժ գրեն եւ 2.5 տարի ազատազրկման մեջ անցկացնեն, բացի այդ նաեւ 10 միլիոն եվրո տուգանք են ուզում որ վճարեն։ Դեռ դատական process-ներն ընթանում են, այնպես որ նախատեսել ցույց է տալիս, որ հարկելից խուսափելը միշտ էլ վերջի պատասխանը տալիս են մարդիկ, իդեպ քանի որ խոսեցինք ուրեմն փողերի մասին, ասեմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ջեկպոտի, ուրեմն ջեկպոտով ով հաղթել էր $600 միլիոն, շատ փոքրիկ մի քաղաքում, Ֆլորիդա նահանգի Զեֆիր Հիլսում գտնվող մի մարդ մինչև հիմա չի եկել իր շահույթը ստանալու համար։ Բանրանում է, որ փոքր քաղաք ընդամենը 13,000 բնակիչ է եւ այն մարդը ով շահում է մշտապես գախնի է պահում, թե իր անձը, որտեղ վտանգված է, պատկերացնում ես խոսքը ինչի մասին է գնում, դրա համար սովորաբար այդ շահումները վերցնում են վերջին պահին, որտեղ վերցնելու ժամանակ պարտավոր են բացահայտել իրենց անուն ազգանունը եւ
այդ քաղաքում փոքրիկ ընդամենը 13000 բնակիչ ունեցող, ասում եմ, ցանկացած մարդ, որ աշխատանքի չի գալիս, արդեն ինչ-որ հիվանդության պատճառով կամ գնում է արձակուրդ, սկսել են բոլորի վրա կասկածել։ Միգուցե հենց սա այն անձնավորությունն է, որը հաղթել է այդ գումարը, բայց սովորաբար ովքեր նման շահում են, ուրեմն շահում են ունենում, նրանք մինչև գումարը վերցնել են, փորձում են իրավաբանների հետ միասին բոլոր իրենց ֆինանսական հարցերը լուծել եւ պատկերացնել։ Ես պատկերացնում ինչ կամքի ուժ կա պետք է ունենաս, որ թաքցնես այդ ուրախությունը, այո, բարի մի քիչ։ Ինձ թվում է նաեւ բացի կամքի ուժից վտանգավոր է իրականում, որտեղ շատ ու շատ դեպքեր կան, իդեպ ստատիստիկա կա, չգիտեմ որքանով է դա ճշգրիտ, որ խոշոր շահումներ ունեցողները հսկայական գումարներ հիմնականում դժբախտանում են այդ գումարը շահելուց հետո, որտեղ մի շարք խնդիրների հետ են առնչվում, այդ թվում հոգեբանական, բայց կարծում եմ նման ուրեմն շահումը 590 միլիոն, գրեթե 600 միլիոն դոլար, վաղը մուսոր մի հնարավոր է մենք իմանանք, որտեղ մնացել են հաշված օրեր, հա, մինչև ուրեմն մինչև հունիսի, եթե չեմ սխալվում, 10-ը թե 18-ը պետք է ներկայանա անձնավորությունը, որպեսզի ստանա այդ շահումը, բայց ինձ թվում է դրանից հետո նրա հետքերը կկորեն, որտեղ նման կարողություն ունեցող անպայման խնդիրներ կունենա։ Ովքեր որ հեշտությամբ ձեռք են բերում եւ շահում են նման գումար, ասում են հեշտությամբ էլ կորցնում են ամեն ինչ, քանի որ դա անսպասելի է եւ չեն կարողանում կառավարել, ղեկավարել այդ ամենը։ Եվ դա եւ այն, որ նման մարդիկ ինձ թվում է շատ արագ ձեռք են բերում տարբեր հին բարեկամներ են ի հայտ գալի, ընկերներ եւ նաեւ հարկային մարմինների հետ խնդիրներ պետք է ունենան ու մի շարք ինվեստորներ են առաջ գալի, որոնք բազմաթիվ ներդրումների ցանկ են առաջարկում ու այդ ամենը իրական նաեւ գլխացավանք է։ Լավ, մոտենում է գովազդի պահը, մենք եթե գովազդից հետո արդեն անմիջապես կանցնենք մեր հյուրի հետ զրույցի մասին, ասեմ, որ այսօր նույնպես խոսել ենք շատ կարևոր մի թեմայի մասին, նույնպես առողջության հետ առնչվող մի անձնավորության, որի գովազդը գնում է US Armenia հեռուստատեսության, բայց որ թեմա, որը կարծում եմ շատ ավելի շատ կհետաքրի տղամարդկանց, այս դեպքում ասենք ինչու՞ չէ նաև կանանց։ Ինչ մնացեք մեզ հետ, մենք շարունակենք արդեն գովազդից հետո։ Մենք շարունակում ենք համահայկական առավոտողի եթերում եւ ներկայացնենք այսօր արդեն մեր հյուրին յուրախություն մեծ թեման, որի մասին այսօր խոսալու ենք իմ եւ Լիլիի հետ առանձնապես չի առնչվում, բայց կարծում շատ մարդիկ այդ խնդիր ունեն։ Շատ հետաքրքիր եւ արդիական խնդիր է մազաթափության մասին եւ բուժման մեթոդների եւ այդ առումով այսօր մենք հյուրին կարել ենք դոկտոր Փարսան Մոհեբի։ Բարի լույս ձեզ, good morning. Good morning. Իդեպ ասեմ, որ մեր հյուրը բնական է խոսելու անգլերեն, Լիլին այս անգամ նույնպես ավելի շատ եւ իքշոփի հյուր է, ես կփորձեմ նաեւ հայերեն հարցեր տալ, բայց դու խնդրում եմ մեր հեռուստատողների համար, ովքեր չգիտեն անգլերեն, նաեւ թարգմանես։ Եվ տաս արդեն իսկ ավանդական հարց։ Շատ լավ, yes, we have a traditional question. Usually we ask our guests how do they spend their morning every day, not today definitely, because we already know how you spend your morning, right. But regularly, every day, how do you wake up? Okay, well, good morning, Armenia. Well, as a doctor, as a surgeon, I usually have to wake up early in the morning, usually at 6, because I have to get ready and I have to be in the office by 7. So at 7, I start doing my surgeries. Mm-hmm. We do hair restoration. As many of you may know, I do hair transplant surgery. I'm the owner and founder of US Hair Restoration. Mm-hmm. So we've been doing this for many years. Okay, մենք նորից ես գացի, մենք նորից անցանք գործի բիզնեսի, որտեղ չստացվեց նորից իմ մոտ։ Իմացի խնդրում եմ տրամադրության մասին եւ We mostly want to know about your not as a doctor, as a person, you know, like breakfast and God gold about business. It's starting about your morning. If you exercise in the morning. Yeah. I wish I had time. You know, when you wake up at 6 in the morning, you probably have to just run to get, you know, take a shower and get out to go to work. In the morning, some days that I don't do procedures, like my office days, I have to be in the office at 9. So those are the days that I have a bit more time. So we wake up, my wife and I, we usually wake up at 6:30, and then I have 2 kids. Mm-hmm. I have a 9-year-old son and a 6-year-old daughter, and it's pretty handful to get them ready and have breakfast together. We try to have a traditional breakfast at home. So we all sit together,
set up there. No matter how limited the time is, we have to sit down and. Which is not usual for an American family. That's right. We try to keep that part because both my wife and I are professionals. So she's a pharmacist, I'm a physician. So we work hard and we don't get to see each other much. So we want to take advantage of those little moments that we can be together. Հասան այս զբաղվածության հետ նրանք ամեն դեպքում փորձում են այդ ավանդական, որը նաև հատուկ է հայ ընտանիքներին, ցավոք չեն կարողանում շատերս պահել դա, բայց այդ առավոտյան միասին ընտրելու նախաճաշելու այդ սովորությունը փորձում են պահպանացնել, շատ հաճելի իհարկե ընտանեկան մթնոլորտը։ Հարցեր ունես։ Չէ, միանգամից երևի թե անցնենք նաև կենսագրական հարցերին, որտեղ ֆաուն ազգանունից երևի թե ենթադրեցինք, որ ուրեմն ազգությամբ պարսիկ է, Իրանից է ու հետաքրվենք թե մյուս հայերից նույնպես հետաքրվենք թե ինչպես ստացեց, որ եկավ հասավ այստեղ Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ նման մասնագիտություն ձեռքբերեց։ So we want to know about your biography. How did you end up in America and why did you choose? This is a second traditional question about So it's not about boring anymore. No, it's interesting. No, about your biography and your family. Well, I'm originally from Iran, which is not from Armenia, not far from Armenia. And I personally have a lot of Armenian friends, even back home before I came to America. So, you know, our cultures are not far from each other. I did my medical school in Tehran, in Melli University. And then I came here as a doctor. So I did residency here. I went to York, Pennsylvania, University of New Mexico, and Johns Hopkins. Did you come to do residency here, or you just came here and decided to? No, I came for higher education. So that was my purpose. Came exactly. To continue your education. I thought this is you know, America has the best educational system. I was thinking of living in America too, but education was first. Okay. So we you came were an here. international student. Considered international graduate. That's right. I see. So I came here. I had to pass some tests, like American. It's called USMLE, like U.S. Medical Licensing Examination, that every foreign graduated doctor has to go through, and then I had to go to residency. So I did 4 years of general surgery residency, and after that, because my interest was in wound healing of wounds and different methods to make that happen, I went to Johns Hopkins, which is one of the biggest universities in research worldwide. That was my dream. I always want to go to East Coast. It's in Baltimore. So, and then I did 1 year of research at Johns Hopkins on wound healing, mostly on animals. So some of the studies that we were doing, they were trying to heal wounds. We were growing hair instead. So that was very interesting. So I started a whole new bunch of experiments, research, to see why hair is growing rather than wound getting healed. So that's how I become interested in hair. That's interesting. Ես հակիր թարգման եմ ուղղակի, փաստորեն երբ դոկտոր Պարսան Մոհեբին եկել է այստեղ շարունակելու իր կրթությունը ամերիկյան համալսարաններում մի շարք եւ ավելի մասնագիտանալ, նա սկզբից ունեցել է մասնագիտություն, թե աշխատել է միտեղ, որտեղ նրանք վերքեր էին փորձում ավելի բուժել, վիրավորված հատվածներ, եւ նա նկատել է, որ երբ նրանք փորձում են վիրավորված հատվածները բուժել, մազեր են աճում եւ սկսել է ավելի խորացնել իր հետազոտությունները եւ հասկանալ ինչու է այդպես։ Now we want to hear about your family and how did you meet your wife, when did you get married, and the love story. Okay, love story. Well, that's, let me go back. If my wife was here, she knows all the details. Of course, ladies know everything. Oh yeah, they keep track of that's right. In the diary. Exactly, not in their diary, inside their head. And if I don't remember any particular dates, she won't get offended. Like, how come you don't remember the first time we kissed? So anyway, it was my marriage was more of a traditional marriage. So we were introduced through families. Back in Iran. Back in Iran, that's right. So I just finished my medical school. She was a pharmacy student. She was a 4th year pharmacy student in Tehran.
And one of our relatives just said, you know, there's a nice girl, and the families are the same. My dad and her dad were both in military, so we were kind of close. The family were pretty close. So I said, you know, I never thought I'm gonna go through this. We call it khastagari in Iran. I know what's it called in Armenia, when you go to see a girl through family without dating them. Hanamachos? Yeah. It's khastagari in Iran, in Farsi. So we went there, and I was not very comfortable. I was just sitting there. So this girl I've never seen before, she was going to come here. I thought the answer is negative, but she came, and you know, she was pretty, and we started talking, and she was smart. So we initially connected, and you fell in love from the yeah, first sight. Yeah, almost. That's romantic. Փաստորեն ավանդական շատ այսպես ասած հանդիպում է եղել, երբ ընտանիքներն են ներկայացրել միմյանց զավակներին եւ այդպես առաջին հայացքից սերը բուսնել եւ ամուսնացել են։ Կարծում եմ նման ավանդույթ նաեւ հայերի մոտ կա, Irvesem in Armenian նախկինում կար այդպես Նախկինում կա Նախկինում old tradition only older tradition երբ որ փեսա ընտրելիս կատակով ասում էին բոյով սիրուն ռուսախոս այդ տարբերակում իր տարբերակում նույնպես բացառություն չի ինձ թվում է ներկայացրել որպես բժշկական կրթություն անձնավորություն ունեցող եւ փեսացու դες պարագայում լավ տարբերակ եւ անգլերեն խոսացող Okay, մենք երևի անցնենք արդեն կենսագրականից դեպի ընտանեկան, այսպես ասենք, հարցը, որտեղ սկսեցինք բացել, ասեց, որ կինը ֆարմացևտիստ է, չէ, ու կուզենայի դրա մասին խոսալ եւ ինչ մասնագիտություններ են ընտրել երեխաները, որքանով հասկացա, գրեթե երևի թե հեռու չի նրանց մասնագիտությունը. Since you and your wife are in medical field, we're interested if your kids already decided what career path are they going to take and if you are actually helping them to choose it. Good question. That's one of those challenging questions. Well, our kids are still too young. My son is 9 years old and my daughter is 6. You know, at that age, they even want to be astronaut or, you know, teacher or pilot or something. So my daughter thinks she's going to be a dancer. But, I mean, maybe later on when they grow up, they will learn to understand what's probably better for them. We try not to push them, but we would like them to explore their own talent. What caught my attention that you said she thinks she's going to be a dancer, so you're not going to allow that? No, I'm not against it. I mean, the professional dancer is a good job. I mean, but I mean, kids don't have a good understanding of what's their future at that age. They think, okay, job is what makes you happy, which is part of it, but not the whole thing. Okay. But either way, we're not going to push them, but I guess we will educate them to find their way. So I'm not going to say, you have to become a doctor. Okay. That probably won't happen. But is that expectable for your family? I mean, my last generation, no. Oh. My mom and dad would not, no, you have to become a doctor. And I'm a doctor. But I probably won't do that to them. Why? Because you experienced that? And no, because not because I'm not happy, but because I think they might be, I can trust them. I should trust what they want to do. Ինձ լավ կլինի որ նաև ժամանակ առ ժամանակ հեռուստատողների համար թարգմանենք, որտեղ էլ եմ ասում, ես մենք կան հեռուստատողներ, որոնք լավ չեն տիրապետում անգլերենի, բայց երբ թե դու չհասցնես դա անես, Ավելի հակիրճ ասեմ, խոսում էինք ընտանիքի երեխաների մասին, որ նրանք իրենց մասնակցություն ընտրելու դեպքում ծնողները չեն ստիպի, ճիշտ է իրենց ստիպել են, բայց ինքը կարծում է, որ կհավատա երեխաների ճաշակին կվստահի եւ կթողնի իրեն կողմնորոշվել։ Նորից կտա ազատություն, այսպես ասենք։ Դե լավ, մենք պետք է ընդհատվենք։ Շարունակում ենք համայկական առավոտը, այսօր ինչպես խոստացանք, խոսել ենք նույնպես առողջության մասին եւ այսօր մեր հյուրն է դոկտոր Ֆարսան Մոհեբին, դժվար է իհարկե արտաբերել ազգանուններ, որոնք
մեզ համար այդքան էլ Հայկական չեն։ Սովորական չէ։ Այո։ Դե ևս մեկ անգամ ողջունենք մեր հյուրին։ Good morning։ Good morning again։ Good morning again. Եվ արդեն անցնենք բուն թեմային, խոսքը գնալու է մազաբուժության, մազաթափության մասին։ Հարսերի փոխպատվաստման մասին։ Այսօր շատ արդիական է այստեղ, քանի որ շատ-շատերը ովքեր գալիս են Եվրոպայից, Հայաստանից բողոքում են, որ ջրի պատճառով, թե սնունդի պատճառով ընդհանրապես թափում են։ Այ արի ինձ մազերը առաջին եւ հարցը բժիշկին հենց այդ հարցը լինի, թե ինչն է արդյոք ընդհանրապես հանդիսանում պատճառը, որ մարդկանց մոտ մազերը թափում են։ Շատ լավ. Some people have really bad hair loss and we want to know what can actually cause that, because here they say that it might be the food, might be the water, so I want to know your answer. Good. Well, this is one of my most asked questions in my office. That people come and say, Doc, I'm having this relationship and I'm really stressed and I'm losing hair because of that. Or some people say, I came to America and I lost my hair because of the weather here or because of water here. But the actual answer is everything goes back to genetic. Hair loss, pattern hair loss. We have different kind of hair loss, but the normal, typical hair loss that people have, like men with like typically lose hair in the whole front and go back, is called male pattern hair loss, and that's usually genetic. Հասարակական ասում որ դա գենետիկ է։ Գենետիկական է։ Այո։ But it can be accelerated by environmental factors. Okay. For example, you may supposed to lose hair at the age of 40, but you have a very stressful life a few years before that, and you see this going faster. Yeah. Or you go through a medical condition, big surgery, trauma, accident, and you lose hair, but you were supposed to lose it, and the environmental factors will just accelerate that. So when you say you were supposed to lose it, do you mean that for example, if it was to happen during your entire lifetime, it just right away happens in like 1 Yes. month, 2 months, or Correct. how fast? Well, it depends on the situations. It depends on the condition they have. For example, most people like Caucasians, white Caucasians, they have early 20s to late 30s is the active hair loss. So they start losing hair from late 20s, early 20s to late 30s. But Armenians, Persians, Middle Easterns, they start later. A lot of them start after 40. It's unusual in like white Americans, white Caucasians. But imagine that you're supposed to start losing hair after 35, but you have a big surgery. You have a big surgery, big trauma or something. You may see hair loss happening right after that because of the stress of the situation. So it could be emotional stress or physical stress. Like Ասեն հիմնականում ասում է որ հայերի, պարսիկների այդ Middle Eastern, այո, հատվածում ապրողների մոտ շատ ժամանակ 40-ից հետո է մազաթափությունը սկսում, իսկ օրինակ Ամերիկայում ապրողների մոտ 25-ից հետո մազաթափություն կարող է լինել ակտիվ մազաթափություն եւ բնականաբար լինում են նաեւ որ ինչ որ ստրեսի արդյունքում, սիտուացիայի արդյունքում ինչ որ իրավիճակի ազդեցությամբ հնարավոր է որ դա ավելի արագ լինի։ Այ մի հատ հետաքրքիր հարց կա, համոզված եմ շատերին հետաքրքրում, արդյոք մազերի սպիտակ մազեր լինելու փաստը նույնպես արագացնում է մազաթափությունը, թե մազերի ծերացումը, այսինքն սպիտակեցումը մազաթափության հետ որևէ կապ չունի։ Does gray hair actually have also a connection with the hair loss too? Like if you have more gray hair, then your hair loss is faster or something like that? Some people think that's the other way around. Most people think if their hair becomes gray, they don't lose as much. But that's not true. That's a myth. Ասում է որ շատերը կարծում են որ եթե մազերը սպիտակում է, ապա նրանք չեն կորցնում այդ մազերը, բայց այդպես չէ, դա էլ իրականում այդպես չէ. So it has nothing to do with that. There are a lot of actively lost gray hair. There are a lot of misconceptions around hair loss. People come to me and say, Doc, I've been wearing hat, that's why I'm losing hair. Some person comes to me and say, I've been swimming in the swimming pool and I'm losing hair. They're saying we wash our hair with this kind of thing and we lost. But usually that kind of stuff are not causing hair loss. Again, so water can't cause a hair loss? No, because most of the stuff don't even penetrate to the follicles. Follicles are 6 millimeters below the skin level.
So nothing can go through the skin to get to the follicle where the hair is being made. Այսինքն մազաթափության խնդիրը մաշկի տակ թաքնվող 6 cm 6 millimeters. 6 միլիմետր ավելի ցածր գտնվող այդ ֆոլիկուլաներն են, որոնք էլ որ ստիպում են որպեսզի մազաթափություն առաջանա եւ գլխարկի շատ հագնելը կամ ջուրը, որ շատերի մոտ ընդունված է կարծել թե ջուրն է նպաստում դրան, չի կարող հանդիսանալ պատճառ դրան. Is there any way to actually prevent hair loss, not wait until you actually have Very a good problem question. and then Very get good. the Yes. transplant? Yes, very good question. We have this thing called triangle of hair loss. I call it triangle of hair loss. Sex, being man for male pattern hair loss, time, and gene. So you have to have the gene of hair loss, you have to be a man, and the time will work its way through. So you cannot change your sex, right? You cannot change time. Time will go on, and you cannot change your gene. But one thing you can change the effect of sex. The reason men lose hair is because the hormone testosterone being converted to DHT or dihydrotestosterone. Փաստորեն ասում եմ որ իրականություն անձնավորություն, այսինքն տղամարդկանց մասն է խոսքը, քանի որ ովքեր ավելի շատ են տառապում մազաթափությամբ, չեն կարող փոխել բնականաբար իրենց հիմնականում չեն կարող փոխել իրենց սեռը, չեն կարող փոխել իրենց գենետիկան եւ you said the genes, sex and what? Sex and time. Այև ժամանակը իհարկե չես կարող կանգնեցնել, դրանք են նպաստում, որպեսզի մազաթափություն առաջանա եւ դրա պատճառը այն է, որ թեստոստերոնը փոխվում է what is it? DHT, which is a bad hormone. We have a good hormone, testosterone. We need it, right? Որը այն հորմոնն է, որը որ ստիպում է, որ մազաթափություն առաջանա. And that becomes converted, it changes in our body to DHT, which is a bad hormone. We don't want it. Okay, I see. And then there is a medication that can block that conversion. So if you have a typical male pattern hair loss, we look at them with microscope and we do microscopic evaluation. If we see the evidence of fineness of hair, we know that they're losing hair. So even if you're not completely bald, but you have some thinning, we can do the microscopic evaluation and that tells us where you're going to be heading 10 years from now. Okay, so we can predict. Ասեն մազաթափությունը սկսում է մազերի բարակումից եւ նրանք կարողանում են այդ հետազոտության արդյունքում բարձել եթե տեսնել որ ակտիվ բարակում է տեղի ունենում նրանք արդեն կարողանում են կանխատեսել թե 10 տարի հետո ինչ է լինելու եւ ինչ մազի որակով հնարավորություն է լինում, այո։ Եվ կա հատուկ միջոցներ, որոնք կանխում են այդ վատ հորմոնի, այսպես ասած, առաջացումը օրգանիզմում եւ մազաթափությունն էլ ըստ երևույթին նաեւ կանխվում է։ So what is that medication? Well, there are different medications. One of them is finasteride or Propecia. That's a medication that the physician has to prescribe. And not everybody is a good candidate for it. Some people need other medications. So we usually need to do the microscopic evaluation and then see where patient is heading. And then based on the future pattern of hair loss, we give them the appropriate medication. Okay, so and you guys do that, right? Of course, yeah. So okay, it's not only for transplant that they have to visit you. Okay, pastorեն եթե ունեն մազաթափություն, բայց այնքան ծանր վիճակում չէ, որ պետք է տրանսպլանտ արվի, այսինքն փոխպատվաստում, կարող են ամեն դեպքում դիմել եւ ինչ որ ձևով կանխել այդ։ Հարց ունեիր։ Չէ, արդեն հարց չենք հասցնի տալ, որտեղ մենք հիմա եւս մեկ անգամ պետք է ընդհատվենք գովազդով, սակայն հաջորդ հարցս կլինի հենց տեստեստերոնի մասին, տեստեստերոնի մասին, չէ, տեստեստերոնի մասին։ Ոնց մագոված մեր եթերում, որից հետո կշարունակենք։ Նորից եթերում ենք եւ մեր տաղավարում է գտնվում Dr. Parsa Mohebin, ով մազի փոխպատվաստման բժիշկ է եւ հարցնում է։ Ընդհանրապես ոչ միայն փոխպատվաստումը, առհասարակ եթե ունեք մազաթափության խնդիր, չգիտեմ, եթե հնարավորություն կա արդեն էկրանին նույնպես հայտնվի հեռախոսի համար, ասեմ, որ իրոք շատ բանիմաց մասնագետ է, մենք հենց այնպես չենք կանչելի հրավիրել նրան այսօր, մի քիչ իհարկե դժվար կլինի հատկապես լիլիին եւ անգլերեն եւ հայերեն խոսելը, բայց հնարավոր չափին կացնենք բոլոր հարցերը տանք։ Այմ հաջորդ հարցը վերաբերում է սպորտսմեն կանանց, եւ տղամարդու հորմոնին, շատ սպորտսմեններին կանանց ներարկում
կուտակում են տղամարդկային հորմոններ, որի հետևանքով նրանց մոտ սկսում է տարբեր մարմնի տարբեր մասերում սկսում են աճել մազեր։ Այդ կուզենայի իմանալ արդյոք դա այդ հորմոնը ինչ կապ ունի տեստեստերոնի հետ եւ արդյոք տղամարդկանց նույնպես հնարավոր նման մեթոդով բուժել, որպեսզի մազեր առաջանան։ Okay, usually female sportsmen, they inject hormones. Hormones, yeah. Man hormones. Man hormones to be able to be more to be stronger. Yeah. And it usually causes that they actually start growing hair in the places that they usually shouldn't have. Right. And he wants to know if that's one of the ways to actually cure men's hair loss, and if that has nothing to do with the testosterone. The idea is there. You're right. They grow hair in the places they don't want it, but they lose hair in the places they want it. Oh. That's the effect of male hormone. Okay, look at the men. Men who have male pattern hair loss, they lose hair here, but not here, right? Here is there. Body hair, perfect. But scalp hair, gone. No. So you lose it where you need it, you get it more in the areas that you don't want it. That's the effect of DHT, dihydrotestosterone. Oh. So I have a blog on my website that I answered a question for American swimmers team, the girls, 4 girls, you remember a couple months ago? So there is a picture of them, they're all having this receded hairline. And there's a question, have they been using the testosterone, the male hormone? And it might be likely that, there's some influence of that. So that's the interesting thing. Testosterone doesn't help your scalp hair. So it causes hair loss, actually makes it worse. But it grows your body. Աստորեն որտեղ պետք չէ կարող են ավելանալ մազերը, բայց այն հատվածում որտեղ որ անհրաժեշտություն կա, հենց այդ DHT-ին, testosterone-ի այլ վատ տեսակը, այո, ստիպում է որպեսզի կորցնեն այնտեղ մազերը այնտեղ որտեղ որ պետք է գլխի վրա իհարկե։ Այդ գովազդային ընդմիջման ժամանակ մեր օպերատորը հետաքրքիր հարց տվեց ավանդական մեթոդներից մեկի մասին, սխտորի հետ կապված եւ առասարակ ուզենա իմանալ ինչ ավանդական մեթոդներ կան եւ արդյոք սխտորը գլխին քսելը ճիշտ է թե ոչ եւ ընդհանրապես կան ժողովրդական բժշկական մեթոդներ, որոնք կաջակցեն մազաթափությանը կամ մազի ընդհանրապես restauration, usually if you ask older people like grandmas and stuff, they actually believe in traditional way of curing stuff, and that includes definitely hair loss. And I remember as well, and our camera operator asked a question about curing hair loss with a garlic, or if you believe in that, or if there's any other way, any other traditional ways. You know, hair loss is a multi-billion-dollar business, so it's a huge amount of money that you can make if you really know what works. So if garlic was really helping hair, for sure all the research and everything, all this money that we spend on research will show that, and we would have tons of different shampoos and conditioners and everything. But it doesn't work for typical male pattern baldness. However, there is a condition called alopecia areata that people lose hair in like patches, like circles. If you lose your hair in a circle, that might be a condition that could be helped with garlic, because that's an immune response, and garlic can irritate the immune system. We do the same thing with some other medication that irritate the skin to let the hair start growing again. Փաստորեն տղամարդկանց դա չի կարող օգնել, նա ասում է, որ շատ ու շատ գումարներ են ընդհանրապես ծախսվում, որ կարողանան այսօր իրականացնեն այդ հետազոտությունները, թե ինչն է օգնում մազերը կորցնելուն, եւ եթե իսկապես սխտորը օգներ, ապա նրանք դրան շատ ավելի ուշադրություն կդարձնեին, բայց եթե այդպես տեղային մազաթափություն կա, որը ինչ որ չափով կապված է իմունային անբավարարության հետ, ապա հնարավոր է, որ սխտորը այդ հարցում օգնի, բայց ընդհանրապես ընդհանուր գլխի մազաթափության հարցում սխտորը այդքան արդյունավետ չի լինի։ Իսկ չպատասխանեց կա արդյոք ժողովրդական բժշկության մեթոդներ, ինչ նախորդ կտար? Any other traditional ways to... Would you recommend maybe, I don't know. Because many Persian people, ներողություն, շատ բացիկ մարդիկ, օրինակ խնա են դնում մազերը, եթե ուզում են
գույնը փոխվի եւ ասում են դա նույնպես օգտակար է, նույնիսկ պաստական խնային Middle Eastern people, they actually do believe in traditional ways or natural ways, such as, for example, if you want to dye your hair, they actually prefer to do henna or some other natural ways. So is there anything that you would recommend instead of chemical, instead of medications or transplant? Not really, nothing that is really that effective. We have medications that we know they're working, we know the side effects and everything. There are some herbal medications, like there is this thing called saw palmetto, that is actually working. The mechanism of action is similar to the medication that I just described. You said saw palmetto? Is that what is that? There's a tablet. You take it, and it's natural. It's natural, and it blocks the conversion of testosterone to dihydrotestosterone, but is not as good as finasteride. And the side effects, they're saying that it doesn't have that much side effect, but that's not true, because we don't know the side effects. They did not do enough research on that. Ասան ամեն դեպքում նրա առաջարկած բնական ճանապարհն էլի հաբային տարբերակն է եւ այդպես չի որ որևէ ինչ որ խոտաբույս կամ որևէ խնձոր կամ ինչ որ բանջարեղենի արդյունքում հնարավոր կլինի բուժել մազաթափությունը։ Լավ, ես կուզենայի հասնել եւ հասկանալ թե եթե հարցը վերաբերվում է արդեն հարցը հասել է տրանսպլանտին, ապա ինչ ձևեր կան։ Are there how many ways actually to have a hair transplant, and would you describe those for us? Well, hair transplant is, if you want to put it simply, hair transplant is a process of removing hair from the back and sides where you have good quality hair, and under microscope we harvest those tiny follicular units. Okay, the follicular units are harvested under microscope. It's a long procedure, usually takes 8 to 10 hours, and everything is microscopic. Okay, I'm going to go in sections. Okay, լավ, փաստորեն տրանսպլանտը իրենից ներկայացնում է ետևի վարսերը, վարսերի փոխանցումը, առողջ վարսերի փոխանցումը առջևի հատվածին, եւ նրանք միկրոսկոպով հետազոտություն են անցկացնում, որպեսզի հասկանան թե արդյոք արժե դա անելը, հնարավոր է դա անելը, բավականին առողջ են դեր մազերը թե ոչ։ Ավելի մանրամասն շարունակենք բացատրելը։ So the main way of doing hair transplant is removing a strip of skin from the back of the head and closing it. And then that strip, we cut it into follicular units under microscope. Okay, so that's called FUT, or follicular unit transplant. Աստորեն մի հատված ետևի մասից վերցնում են, դա կտրատում են, որպեսզի ավելի հեշտությամբ կարողանան հետազոտել միկրոսկոպի ազդեցության տակ բնականաբար. So what do you do after cutting it in sections? Well, after cutting it, we have the follicular units, and then I make a special, very microscopic little holes into the areas that they need to go. So if the person is bald, the back is good, right? The front is back, the back is good. So we remove the good hair, we harvest the hair follicles under microscope, and then I make teeny microscopic holes, and those grafts will go into the holes, and they will grow. Ասեն հատվածը այնքան մանր են կտրատում միկրոսկոպիկ չափի եւ այդ հատիկներով, որպեսզի կարողանան տեղադրել դա առջևի հատվածում. So you do it like one by one at a time? No, one at a time. Փաստորեն ամեն մազի արմատից դա մի քանի ժամ շարունակ, կուզենայի հյուրը շարունակել պատմել դրա մասին, նորից գովազդային ընդմիջումից հետո մենակ ես հավելեմ, որ դա նման է ծառատնկի, նման է մի բան, որ ոնց որ միտեղ շատ խինտ անտառ կա եւ պարզապես անտառը տեղափոխում են մեկ այլ վար, որտեղ ավելի քիչ ծառեր են աճում կամ ծառատնկի այդպես ասենք, ինչը շատ առողջ երևույթ է։ Դե լավ, գովազդ մեր եթերում, գովազդ մեր եթերում ոնց է կշարունակի։ Շարունակենք համահայկական առավոտը, մի շարունակել է զրույցը, ես իմ կողմից, այսպես ասենք, կես մասնագիտական խորհուրդ փորձեմ տալ, ընդհանրապես եթե ունեք մազաթափության խնդիր, աշխատեք մշտապես մերսել գլուխը, հատկապես մազերի եւ մարմատները, որտեղ մերսումը դա ուժեղացնում է արյան շրջանառությունը, իսկ մազաթափությունը առհասարակ իմ կարծիքով դա մազերի արմատների նաև սնուցման խնդիրից է գալիս։ Հիմա որքանով է մեզ ճիշտ է դրա մասին խոսում, շարունակի մեր բժիշկը, եթե դու այդ հարցը նույնպես տաս, բայց եթե նախորդ հարցից անավարտ է տրանսպորտացիա հարցը, խնդրեմ կարողանաք շարունակել։
Since we were talking about the hair transplant and you said that you have to take a strip from the back and remove it to the front, we probably would continue that. I wanted to ask the question about, since you're removing that from the back, then how does the back gonna look like? Because you technically not gonna have hair over there. Well, of course, that was one method. I'm gonna go over the other methods too. But when we remove this strip, the back will be less dense. But if you consider that the back of the head and sides, we have too much hair. So we don't need that much hair. Even if you lose half of the density of hair on the back, you won't look any different. Okay, that's the beauty of it. That helps me to be able to remove as much as possible, and still back is pretty much the same. You don't see anything. Աստորեն յետնամասում գլխի չկա այդ խնդիրը եւ ինչքան էլ որ մազերը հեռացվեն առաջ բերելու նպատակով ամեն դեպքում այդ գլխի յետնամասը այդպես ճաղած տպավորություն չի թողնի կամ դա այնպես տպավորություն չի ստացվի որ մազերը քիչ են այնտեղ որովհետեւ այնտեղ ավելի շատ մազեր են քան պետք է ինչպես ասած բժիշկը. Okay, do you want to get into other ways? Well, the other methods of hair restoration is instead of removing a strip of the skin, we remove hair follicular units individually. So we have a special machines that we kind of shave the back. We have to shave the back, and we have to remove them one at a time. Again, everything is done under microscopic vision. And the good thing about this second method is there is no line of scar. You don't see a line. If you want to shave your head, people who don't shave their head, doesn't matter. They can do the first method. They're not planning to shave. Աստորեն առաջի տարբերակով եւ այդպես մի փոքր հատված են հեռացնում, ամեն դեպքում մնում է սպի, տեղը մնում է եւ բոլոր այն անձինք, ովքեր ժամանակ կարող է ընդհանրապես ամբողջ մազերը մաքրեն ինչ պատճառներով երիտեղամարտիկ այո սիրում են մոդային հետևել, նրանք այդ սպին կերև է, իսկ բոլոր նրանք ովքեր երկար բարձր են թողնում եւ նրանք այդ կարիքը չեն պատրաստում միշտ պատրաստում են մազերով լինել, նրանք այդ խնդրի առաջ չեն կանգնի։ Կա մի ուրիշ տարբերակ, որ ոչ թե մի հատված են հեռացնում, այլ ամեն մի մազը առանձին հեռացնում են եւ տեղադրում են գլխի մեջ, այդ տարբերակն էլ կա եւ այդ ամենը կատարվում է իհարկե միկրոսկոպի օգնությամբ, որպեսզի ամեն մազը առանձին կարողանան տեղափոխել ետևից դիմացի հատվածը. What do you think? Which method the best result? Well, Second. Depends on the case. Both of them are good. The first method probably has a better result when they remove this strip. That's why we usually like to remove the strip. The only times that we remove they use the other method called FUE or follicular unit extraction, or just FUE, is when you want to keep the option to shave your head. And that happens when you're an actor. If you're an actor, you may want to keep the option to shave the head. But other than that, most people, if you want to do a hair restoration, hair transplant, you're not thinking of shaving, right? Okay, you shave to hide the baldness, but if you have hair, you don't have to shave. Ասեն եթե դերասանների համար անկարծ պետք լինի, որպեսզի նրանք պետք լինի մազերը ամբողջովին տրանսպլանտացիան ավելի լավ տարբերակ կլինի, եթե նրանք այդ առանձին տարբերակն ընտրեն, քանի որ կարող է ինչ-որ մի դեր պահանջի, այո, եւ որ կարող հասկացանք դա ավելի անվնաս է, նաեւ առանց սպիների է, հետևանքները, այսպես ասենք, ու նաեւ որքանով հասկացանք բժշկից 99% դեպքերում մազը շարունակում է աճել, այսինքն այդ հատվածում։ Ես 99% there is a chance that the hair is going to continue growing. Yeah, they will always grow. The strip method is 99%. The other method is probably 90%. Which is pretty high. Խան հասկացանք պաստորեն այդ հատվածը 99 եւ առանձինը 90%, որովհետեւ նա ասաց որ ավելի արդյունավետ է այդ հատվածը հեռացնելը։ Ուղղակի բոլոր մարդկանց ովքեր կարող է իրենց պետք ունի ինչ-որ դերում ճաղատ հանդես գալ ինչ-որ նման մի ձևով, նրանք արդեն առանձին է խորհուրդ տալիս։ Մի կատակով հարց տանք, ինչի Բրյուս Ուիլիսը չի զբաղվում այդ մազերով, ըստ իրեն։ He wants to know if you know the actor Bruce Willis, right? Yeah. Why doesn't he actually think of restoring his hair? Very good question. Well, like image, I don't know, with the reason. Right. Well, a lot of celebrities do hair restoration before they lose hair,
and they want to keep the image. But Bruce Willis has been kind of bald for a long time, before the time that we had this high quality, because this quality of hair transplant that we're talking about has been around for like 15, 20 years. Before that, it was not as good, it was not natural. So it was plug surgery. People could see like plugs, it was obvious. But now, hair transplant is so refined that even a hair stylist should not be able to tell this is a transplanted hair. Պաստորեն այն ժամանակ 15-ից 20 տարի առաջ, երբ նրանք սկսել են այդպիսի գործով զբաղվել, մինչև այդ մեթոդը չի եղել, եղել է ուրիշ մեթոդ, որը որ հատված է տեղադրում մազերը, եւ դա շատ հեշտությամբ կարելի է տեսնել եւ տարբերել, որ դա արհեստական է։ Իսկ այսօրվա մեթոդը նա ասում է, որ անգամ վարսահարդարը չի տարբերի, թե արդյոք տրանսպլանտ արվել է, թե չի արվել։ Ինչպես կատակում են շատ դեպքերում Հայաստանում, երբ որ ուրեմն դեմիջ, այսինքն վնասված մեքենան լավ արհեստավորի մոտ տանելու դեպքում իսկ լավ արհեստավորը, այսպես ասենք, այնպես է վերանորոգում մեքենան, որ աչքով մասնագետները չեն հայտնաբերի, նույնը կատարում է ստեղ։ Լավ, այս կուզենայի իմանալ, ես չնայած մեկ անգամ այդ հարցը տվեցի, ըստ իրեն, որն է ամենաճիշտ մեթոդը եւ որն է ամենաէֆեկտիվ մեթոդը, որը այսօր ընդհանրապես բժշկության մեջ ամենաժամանակակիցն է, համարվում արդիականը, ամենալավ մեթոդը։ What is the most modern and the most effective method actually to do hair transplant? All the world is It is follicular unit transplant, FUT. Follicular unit transplant is the most effective method of doing hair transplant. Is that the one by one? This one, no, well, it's the strip method. Oh, the strip method. But the microscopic. The microscope, we use a 3D microscope to be able to go between them and cut them. The FUE is newer, the one by one is newer, but it's not necessarily better. When you're talking about the most effective is still FUT or a strip. Ասենք անհատական մազերի տեղադրում ավելի նոր մեթոդ է, բայց դա ավելի արդյունավետ չէ, քան այդ հատվածային փոխպատվաստումը։ Քան տարի է բժիշկը զբաղվում արդեն այդ մեթոդով եւ մոտավորապես քանի մարդու է պարգևել մազեր, այդ դրա մասին մենք իմանանք արդեն գովազդային ընդմիջումից հետո։ Մենք շարունակենք հիմա արդեն լսենք այդ հարցի պատասխանը about your experiences of this mobile method and how many happy patients who... Well, hair transplant is a very successful procedure. And as we said, more than 99% in one method and 90% in the other method will grow hair, and obviously they were bald in those areas and now they have full head of hair in many cases. So there is no way that people cannot be happy. The fact is, what we do in our offices, we do large sessions of hair restoration. It's called giga session hair transplant. Giga session, that I'm an expert in that. So I go to different places and give lecture to other doctors to how to do big sessions of hair transplant. Like, for example, somebody who's completely bald comes in and after one day they get full head of hair. We're talking about like 4,000 grafts being transplanted. It's a long procedure. It's a team of 7-8 people helping me. It's a big procedure, but everything is done in one day. So that changes people's lives. We're not talking about people becoming happier. We're talking about life-changing experience. People can treat their depression with hair transplant. We did research on that. Պաստորեն մարսերի փոխպատվաստումը ոչ թե միայն երջանկացնում է մարդկանց, այլ ամբողջովին փոխում է նրանց կյանքը եւ անգամ ասում է, որ դա ստրեսի կճախտի դեմ է այնպես պայքարում, որովհետեւ դա կարող է հենց պատճառը հանդիսանալ դրա եւ նրանք ունեն այդպիսի session, որը կոչվում է you said giga session, yeah. It's like more than 3,000 grafts in one day. It's called giga session. Պաստորեն, որ իրենք միանգամից շատ մարդկանց հետ են աշխատում եւ կարող են հենց այդպես պարզ տեսնել, թե ինչպես է դա փոխում իրենց կյանքը։ Դուրս որքանով հասկացաք, դա բավականին լուրջ process է, բժիշկը տարբեր տեղերում եւ կարդում է լեկցիաներ դրա մասին եւ նաեւ դրան օգնում է ոչ թե միայնակ է այդ ամենը իրականացնում։ Այո, մեծ թիմ ունի, որը նույնպես աշխատում են համալրված է լավ մասնագետներով։ Լավ, գովազդի ընթացքում նորից եւս մեկ հարց հնչեց եւ այդ հարցը 10 կապված։ Այո, գովազդի ընթացքում մենք խոսում ենք այն մասին, որ շատ ժամանակ հայ ընտանիքներում դեռ կհիշեն մեր հայրենակիցները բնականաբար, որ երեխաների մազերը
շատ, այսպես ասենք, ոչ թե սափրում էին, բայց շատ էին կտրում, հա, համարյա թե Ես ընդուված ասում, քաչալացնում են, ու սափրելը մի քիչ դաժան իրադարձություն է, ես իմ իրականության մեջ չեմ տեսել նման բան, բայց ամառային շրջանում արձակուրդների երեխաների մազերը շատ կարճ կտրում են, գրեթե քաչալացնում են, այսպես ասենք, դա արդյոք դրական է մազերի լավ աճման համար, աջակցում է, նպաստում է լավ աճելուն, թե ոչ, այդ հարցին կուզենայի անդրադառնալ։ We want you to talk about the issue that we were telling you during the commercial spot that usually Armenians and Middle Easterns, you said that Persians as well, they actually shave their kids' hair, so later on they have actually better hair, and how is it actually true? Positive? Yeah. Well, when kids are having their baby hairs, they're very tiny at the beginning, at the tip of them, right? They become thicker as they go down. So at the beginning, you see they're very soft. When you shave them, they become thicker. So it doesn't mean that the hair grows thicker. It's just the thick part of the hair is being visible or being felt. Հաստորեն մազի հյուսվածքը այնպիսին է, որ վերևի հատվածն ավելի բարակ է, իսկ ներքևի հատվածն ավելի հաստ է, եւ այն ժամանակ, երբ սափրում են կամ շատ կարճ կտրում են երեխայի վարսերը, այդ ժամանակ նրանք արդեն մի անգամից կարող են տեսնել, տեսանելի է դառնում հենց այդ հաստ հատվածը եւ չեն սպասում որ այդ բարակ հատվածը գա վերանա նոր ասենք հաստ հատվածը մի անգամից տեսնում են դա է պատճառը որ խապուսիկ տպավորություն է ստեղծվում թե մազերն ավելի փարթամացնում է սափրելը բայց իրականում դա ոչ այդքան դրական երևույթ է այնպես որ դադարեք երեխաներին տանջել ամառային սեզոնին խնդրեմ Լիջան հարցնի Okay, I have a question about usually when people are coming to you, you say that on the research you guys spend millions of dollars and it seems a very thorough job, very detailed and very hard. So I would like to find out if that actually very expensive or financially the procedure. How much the procedures are cost. Well, the procedures are not as expensive as they used to be. Hair transplant has been coming down in price. When it just came out 30 years ago, it was pretty expensive. But now, as more people are doing that and we are becoming more efficient of doing hair transplant, it's not as expensive as it used to be. Usually, there is a price range. Of course, it depends on how bald the person is. If you're just losing the corners and you need like 1,000 grafts, your procedure could be done with something around $3,000 as minimum as that. So that's the minimum price for hair transplant. But if you have more hair loss and you need more hair, it may go up to 2,000, 3,000, up to 4,000. And if the numbers are going more than 2,500 grafts, the cost per graft comes down. So it's not like the more, as we go higher on the number of grafts, it's becoming more expensive. It gets a breakdown after 2,500 grafts. So. Պաստորեն մոտավորապես եթե մինիմալ պրայս է սպասում եթե խոսքը գնում է իհարկե հիմնականում դիմացի ճաղատության մասին ընդհանրապես $2,000-3,000 կարող եք դա վերականգնել բայց քանալով քանի քանակը մեծանում է այսպես ասենք ձեր ուրեմն անտարի խնդրեմ բժշկուզում էր ասել գնալով գինեի դեպ իջնում էր այսինքն there are some promotions in our offices that they can help people who are just trying to get it more affordable prices. Those are we have this standby program that if people can go on waiting list, they can get discount. For example, right now for this spring we have this standby program for 28% discount. So if you want to have a hair transplant and you're not planning to set a date and you're flexible, you can be on waiting list for a couple months. You can get 28% discount. That will be running 28% discount, which is pretty big. So that will be going up till the June 21st. So it's like 3 more weeks we have that. So people who want to have it, they can go in, they put the deposit, and they entered into that discount program. But the problem is they cannot choose the date, so they have to be on waiting list. That's why they get a discount. Հաստորեն discount են ստանում, ձեր չեն ստանում բոլոր այն մարդիկ, ովքեր որ սպասողական այդ հատուկ ծրագիր է գործում։ Եվ դուք ինքներդ չեք որոշում օրը, այլ պիտի սպասեք, երբ ձեզ զանգահարեն, կանչեն եւ
այդ մեթոդով դուք կստանաք 28% զեղչ։ Եվ հենց հունիսի մեջ, հունիսի դեպի վերջ, ամսի 22-ի կողմերը որքանով հասկացա, այդ ժամանակահատվածից 3, այո, June 21st. End of spring. Ամառային, այսպես ասենք, ամառային զեղչեր կա հիմա արդեն ուրեմն այնտեղ, խնդրեմ հեռախոսահամարը դուք տեսնում եք, կարող եք զանգարել եւ գրանցել եւ չնչին դեպոզիտ ուրեմն վճարելով դուք հնարավորություն ունեք օգտվել այդ զեղչային հնարավորությունից 28% զեղչ որքանով հասկացա տրամադրվում է, կարծում եմ գերազանց հնարավորություն է։ Մենք այդ թեման կշարունակենք ուրեմն քննարկել, խոսել այդ թեմայից, բայց հիմա արդեն նորից գովազդային ընդմիջում պետք է լինի։ Կրկին եթերում ենք, այո, մենք խոսում ենք վարսերի փոխպատվաստման մասին եւ հիմնականում տղամարդկանց մասին ենք խոսում, նաեւ կանանց մասին խոսենք, քանի որ շատ-շատերը համոզված եմ նույն խնդիրը կունենան եւ այսօր նաեւ այսպես ասած նորաձև է ունքերը թե դաջված կանել, թե տրանսպլանտ անել, թե թարթիչները եւ կարծում եմ այդ հարցով նույնպես բժիշկը մեզ կօգնի։ Իդեպ կատակենք մեր գլխավոր հովանավորը առաջարկում է մազերից հրաժարվելու լավագույն տարբերակ, իսկ այսօր հյուրը հակառակը առաջարկում են պայքարել մազատակության դեմ։ Խնդրեմ աջակցեք։ I wanted to talk about the eyebrow extension or eyelashes extension because nowadays a lot of women would like to have like tattoos or transplants or all kinds of stuff and if you can discuss the transplant part, that would be perfect. Well, eyebrow hair transplant is pretty successful. You can obviously we remove hair from the scalp. And be the same method, we just harvest follicle units and we transplant them to the eyebrow area, and the same thing on the eyelash. It's pretty effective, it works. For eyebrow, a lot of women over pluck, so they keep plucking the eyebrows to the point that they don't grow anymore. And that's why they come to me, and we do, you know, before they go to me, they go to tattoo places. Yes. But tattoo usually doesn't look that natural and changes color, it becomes blue, and they're really becoming annoyed. So when they do tattoo, they have to remove tattoos. So I just had this patient. So they have to go through multiple laser sessions to remove tattoo. Pastorին եթե դաջված կունեն, ապա նրանք անպայման պետք է դաջված կմաքրեն, որպեսզի կարողանան hair transplant անել ունքերի հատվածում. Okay, so they remove the tattoo. So they remove tattoo with laser, and then they come to me even before they're removing tattoo, and tattoo usually fades if it's superficial. And we do eyebrow. It's not a big procedure, and it's pretty non-expensive. Both eyebrows are like 4,000 at this point. Used to be 6,000, so it's like a promotional thing. It's very detailed work, and it usually takes like 6 hours. But they get a full head of full eyebrows after one procedure. Okay, a very funny question. Since you're removing those follicles from the scalp, are the hair gonna grow like they would grow on the head, or good question? That's not funny. That's a very good question. The hair follow the same growth of the scalp hair, so they keep growing. So if you have eyebrows transplanted, it will grow faster than normal eyebrows, so you have to trim them. So we make sure patients understand that they have to trim like a few times. If you don't trim, it's going to be as long as your hair. It grows long. It grows long. That's right. Pastorին հետաքրքիր բանը նրանումն է, որ եթե ունքերի transplant են անում, ունքերի հատվածում, ապա դա քանի որ հեռացվում է գլխի հետևի մասից, նույն արագությամբ եւ նույն երկարության կարող է հասնել, եթե չկտրատի։ What if you do your eyelashes? The same thing. Eyelashes will grow too, and they have to trim. Some people don't trim them like normally. They let them go very long. But eyelashes, we usually don't just give eyelash transplant to everyone. There are medications that we can give them, like Latisse is a new medication that allows eyelashes to get longer. But if they really have scars or eyelashes are gone, there's no growth, we transplant them. Okay, how does that work, doing the eyelashes? The same thing, we just put hair and they will keep growing. It's just single hair,
They keep growing. It's not damaging your vision or No, eyes no, or no. anything. Մեկ բորանում է, հա, անես տպալցած դու եկել ես բժշկի մոտ կոնսուլտացիա, այսօր դու լինի, մենք հիշենք, որ նաև հեռուստադիտողներ ունենք եւ որոնք կրկնում են։ Ես թարգման եմ, փաստորեն թարթիչների դեպքում նույնպես պետք է կտրատվել շատ ժամանակ, ընդհանրապես այդ հարցը չէի թարգման, հովիկի իհարկե շատ է բարգանությունը, բայց թարթիչների դեպքում նույնպես հնարավոր է որ կարիք լինի կտրատելու, քանի որ նույն հաջողությամբ կարող է շատ երկար լինել, բայց բոլորին չեն անում թարթիչների փոխպատվաստումը, քանզի դա եթե ինչ-որ դեպքում թարթիչները կորցրել են կամ կան վերքեր կամ չգիտեմ սպիեր եւ հնարավոր չէ որ աճի այդ հատվածում մազերը նրանք նոր անում են տրանսպլանտ, ապա ոչ կան տարբերակներ, որ նրանք կարող են հաբեր տալ, որ թարթիչները ամեն դեպքում երկարի։ Ունես որևէ հարց։ Իհարկե ունեմ։ Կոնսուլտացիան անվճար է, what about consultation is free or Oh, there is a cost for consultation. It's $100 that goes through surgery. So basically, when you get the surgery, that goes toward your procedure cost. Այսինքն այո վճարովի է, բայց խորհուրդ կտամ հիմա դուք տեսնում եք էկրանների հեռախոսահամարը, զանգարեք ամեն դեպքում պայմանավորվեք, որքանով ես հասկացա նման բժշկի համար, նման որակավորում ունեցող բժշկի համար խնդիր չի առանձնապես վերականգնել ձեր արտաքին տեսքը եւ պարգևել ձեզ այն, ինչով մարդիկ շատ դեպքերում հպարտանում են, հատկապես հայերը, բայց նրանց բացակայության ժամանակ հպարտությունը մի քիչ նվազում է։ Այսպեսի մի հարց կուզենայի տալ, արդյոք տղամարդու համար մազերը դա վստահության ինչ որ խորհրդանիշ է, այսինքն այն մարդիկ, ովքեր խնդիրով գալիս են իր մոտ, նրանց համար դա նաև հոգեբանական մեծ խնդիր է, որը խոչընդոտում է նրանց ապրելակերպին, թե ոչ, որտեղ ասած որ գալի եւ վերափոխվում է մարդկանց կյանքը։ Does your male patients have confidence issue if they have a hair loss problem usually? Well, that's a good question. We did a study 5 years ago that was published on a magazine called Hair Transplant Forum International. 5 տարի առաջ նրանք հետազոտություն են արել, որը որ տեղ է գտել ամերիկյան հոդվածում, ժուրնալում, magazine եւ ամսագրում այո։ So the title of article is Psychology of Hair Transplant. Հոգեբանությունը hair transplant-ի, այսինքն մազերի փոխպատվաստման հոգեբանությունը։ So what we did, we know that from prior research, we know that when they compared men with hair loss with men with full head of hair, they asked them questions. They figured that the rate of depression is higher in men with hair loss. Anxiety is higher and depression is higher. So we reversed that. We sent questionnaires to people who had hair transplant and asked them how do they feel compared to before the hair transplant. We asked them about anxiety, happiness, energy level, self-confidence, future outlook, confidence, sex life, and job, career. Աստորեն երբ նրանք հետազոտություն են իրականացրել, կատարել եւ համեմատել են բոլոր այն անձանց տղամարդկանց, ովքեր ունեն մազաթափության խնդիր եւ նրանց ովքեր չունեն, բարձել են, որ այն անձինք, ովքեր ունեն մազաթափության խնդիր, նրանք ավելի շատ են տառապում ընկճախտով, առօրյա խնդիրներով, ներվային համակարգի խաթարումներով եւ ներվային համակարգի խախտումներով եւ հետագայում, երբ նրանք բոլոր այդ մազաթափության խնդրով տղամարդկանց տրանսպլանտ, hair transplant մազերի փոխպատասխանում են կատարել, նրանք տարբերությունն են փորձել հասկանալ եւ տեսել են, որ նրանց մոտ ավելի եւ ավելի բարելավել է իրավիճակը, կյանքում ավելի ուրախ են դարձել, ավելի վստահ են դարձել եւ ապագային ավելի շատ են ապագայի մասին մտածում։ Եվ առասարակ ավելի էներգետիկ կյանք են ապրել։ Դրանք նույնպես գովազդի ընդմիջում պետք է լինի, մտաբերեք մեր հյուրը ուզում է եւս մեկը ավելացնել, բայց գովազդից հետո անմիջապես կշարունակենք մնացեք մեզ հետ։ Մենք արդեն գնում ենք դեպի ամփոփիչ մասերը եւ ընտրեմ վերցեք թուղթ գրիչ եւ գրանցեք հեռախոսահամարը, իդեպ ասեմ որ այդտեղ որքանով մենք հասկացանք հայրեն նույնպես ձեզ կպատասխանեն։ Շարունակենք։ So you were going to continue about the results, right? So the study that we did and asked people about the changes from before and after hair transplant, the result was
amazing because I didn't expect that. I know hair transplant can help, but I didn't know that much. People reported that they significantly improved the level of their energy, the energy level and level of happiness. So it means that if they were depressed, they're not depressed anymore, or many of them might feel a lot better. Հաստորեն անհավատալի արդյունքներ են եղել եւ նա ասում է որ բոլոր նրանց ովքեր ում հարցրել են ասել են որ անհամեմատելի բարձրացել է նրանց այդ առույգության աստիճանը, էներգիան է շատացել եւ ավելի երջանիկ են իրենց զգում. So anxiety was the other one. We asked him about the anxiety after hair transplant. So you can imagine when somebody's bald and now he has full head of hair, especially in young people. Imagine 24, 26-year-old boy who is losing hair. It's very stressful. You know, you go to college, to school, and you're getting bald and not everybody else. So when you restore your hair, you can calm down. That anxiety level comes down. Փաստորեն այդ ստրեսի հետևանք հանդիսացող ստրեսի ազդեցությունը հանդիսացող այդ մազաթափությունը բուժելու դեպքում նաև նրանց այդ ընկճախտի խնդիրն է վերացել այդ հիվանդների մոտ. So also other factors like self-confidence. So you feel better about yourself, and we hear it every day from our patients. When they come back, they're like transformed. They're different people. Ինքնավստահության հարցը նույնպես լուծվել է. Anything else? One example, I had this patient who came to my office the first time. He was like very grumpy. You know, some people are grumpy, like they're all frowning and everything. Gross. Every time. Yeah. During consultation, I thought maybe we're doing something wrong. And then he came back for surgery. The same thing. It was like frowning all the time. It's Armenian? No. Sorry. No. Yeah, no, it's a confidential information. It was not Armenian. Interesting. But he was always like that. But after surgery, when we saw him for 6 months after surgery, he had, first of all, his full head of hair. He combed his hair and everything. And he was smiling for the very first time. And he was like a different person. And when we talked to him, he said it. He said, it has changed my life. Okay. So I have a video testimonial of that person in my website. I said, can I just videotape you? Because you look like a different person. He said, no problem. So if you go to my website, you can see that. Հաճախորդներից մեկը, որ շարունակաբար այցելում էր տարբեր կոնսուլտացիաների եւ մինչ վիրահատական այդ այցելություններին եղել է բավականին ջղային, այո, նամրոտ, ինչպես հայերը կասեին, եւ այդ procedure-ից հետո, hair transplant վիրահատությունից հետո նա շատ է փոխվել եւ շատ էսպես երջանիկ ուրախ մարդ է դարձել, այնքան որ անգամ ինքն է զարմացել եւ բժիշկը որոշել է որ նրան նկարի եւ դա տեղադրի ինտերնետում։ Մազերի բացակայությունը հսկական կոմպլեքսների առիթ կարող է հանդիսանալ, ես եւս մեկ անգամ հիշեցնեմ, ընդհանրապես եթե ունեք որևէ ֆիզիկական արատ, այդ թվում մազերի բացակայություն, այսօր բժշկություն եւ առանցք տեխնոլոգիաները հնարավորություն տալիս են, որպեսզի այդ ամեն ինչը բուժվի կամ վերականգնվի։ Այսօր դուք այդ հնարավորությունը մազերի առումով ունեք գերազանց ուրեմն տարբերակը, խոսքը գնում է բնական մեթոդի մասին, պարզապես ձեր մազեր, առողջ մազերային հատվածում, որոնք նրանք շատ են համարվում, տրանսպլանտացիա արվում, այն հատված, որտեղ նրանց կարիքը կա։ Ու այդ բնական մեթոդով այդ հարցը ինստինկտիվան լուծվում է։ Լավ, քանի որ ամփոփիչ մասն է, խնդրեմ, արի արդեն ամփոփիչ հարցերով։ Այնց է արդյոք ցավոտ է այդ ամեն ինչը, քանի որ այսքան խոսում ենք եւ is it painful? It's not. Well, the procedure itself is not painful. Like every other procedure, we give them sedation. We make patients calm and relax. And then after that, they may feel the locals for anesthesia. We do local anesthesia. They may feel a few pinches in front and back of the head, but after that, everything is numb. When we do the actual procedure, there's no pain at all, zero. Այսինքն մի վախեցեք ցավերից, որտեղ այո, շատ անցավ պրոցեդուրա է, նույնիսկ թեթևակի անցավացնում են, մենք տեսել ենք գովազդի ընթացքում, որ մեկի վրա մեկ patient-ի վրա գործ են անում, հա, եւ նա պարզապես ժպտում է. I say about your advertisement, when patient is smiling, the processing. Right. No, they can watch TV the whole time. We have You said it takes a long time, right? It's a long time. 6 hours. It's just a long flight. We tell them be prepared, come with a comfortable, clothing, and then they're sitting down, they're watching TV, DVD,
They can bring their own music, or they can read a book. Eating. I'm joking. What? I'm saying eating. No, they eat. Really? We give them 30 minutes of lunch break. Isn't it better to just put them asleep so they don't interrupt? Not really. I mean, there's no need for that. When you put them to sleep, the general anesthesia has a side effect. It's risky. Uh-huh. You don't do it unless you really have to. When people are sitting and they're enjoying the day, they're really enjoying it. What if they want to? Anesthesia. We give them local anesthesia, but not general anesthesia. Oh, General anesthesia is not needed because you want them to be sitting. You don't have to fall asleep. Այո, լոկալ ուրեմն կոնկրետ այդ հատվածն են գլխի ուրեմն երևի մաշկային մակատայով ցավազրկում են ու փաստորեն դուք պարզապես նստած վայելում եք որքանով հասկացաք, ասում թարգմանելու կարիք չկա, կարող եք դիտել հեռուստացույց, լսել երաժշտություն եւ նույնիսկ ասում են որ ժամանակ առ ժամանակ փոքրիկ ընդմիջումներ են լինում, կարող եք նաեւ ուտեստ ճաշակել, այսինքն մեկ օրվա ընթացքում մի քանի ժամ անցկացնելով այդ կոնկրետ այո հաստատությունում դուք նարություն այսպես մազերով դուրս գալ արդեն եւ հանդես գալ նույնպես ձեզ չճանաչեն։ Լավ, այսպեսի հարցը ես կուզենայի նաեւ հասնենք օգտակար խորհուրդներ տանք հեռուստատողներին, ինչ խորհուրդ կտանա պրոֆիլակտիկ, պրակտիկ, այսպես ասենք, միջոցների մասին է խոսքը։ Օրինակի համար գլխի մերսումը, որի մասին ես ասացի, որքանով է դա արդյունավետ եւ առհասարակ ինչ կենցաղային ուրեմն ձևեր կան, որպեսզի մարդը կարողանա մազերի համար օգտակար գործողություն կրկնել։ It is very common to say that if you massage your scalp, that helps not losing your hair. So, and he mentioned that as well, and he wants to know if that's a good way and any other way that you could recommend. Usually during the day, what to do not to lose your hair. Well, I'm writing a book. Okay, I'm writing a book about hair restoration. It's probably coming out in the next few months. One chapter of it is myths and facts about hair loss and hair restoration. So there are many of those. A lot of people say massage your hair. Some people say keep it warm at night. Some people say keep it below the body level so blood goes there. The massage thing used to be an old thing because 20 years ago even doctors thought that you lose hair because there is not enough blood supply. Sorry, I'm so sorry. Ներողություն մենք պետք է ընդհատենք գովազդով, որպեսզի պատասխանը լիարժեք հնչի, արդեն ամփոփիչ մասում։ Գովազդ մեր եթերում։ Դոկտոր Մոհեբին խոսում էր այն մասին, ինչ գովազդային դատարը, որ շուտով նրա գիրքը կհրատարակեն, որը հենց մազաթափության, դրա վերականգնման hair transplant-ի մասին է։ Այո, այն դրա մեջ էլ կներառի մի քանի խորհուրդներ եւ ուզում եմ շարունակի նայած թեման։ Continue please. Book about your recommendation. Ինչ խորհուրդներ կտան։ About massages. Right. So the book has a chapter, the whole chapter about what's good, what's real and what's not. Myth and facts about hair loss. So the whole chapter. Yeah. So we have it about massage, about keeping the head warm. Some of them are easy like that. There's some stuff if you look online, there's some ridiculous stuff about hair loss and so wash your hair with urine. It can make your hair look better. Yeah, it is. The people ask me, they send me questions, and I have to really do research. And funny enough, you find a website that promotes that. The book? Yeah, the book I'm writing answers has answer to all those questions. Պաստորեն, եթե որևէ մեկը հարց տա բժշկին, ապա նա դա հետազոտում է եւ հենց այդ հարցերին էլ պատասխանում է իր գրքի մեջ, որը կհրատարակեն շուտով. So is actually massage good or keeping the hair? No, don't massage your head. You don't need massaging your head. No, really? It's not. If you like it, get massage. That's fine. But it doesn't help your hair. Բայց մազերին չի օգնում։ Because many doctors, որտեվ շատ բժիշկներ բազում է տեսեք չի օգնում, բայց շատ բժիշկներ խորհուրդ են տալիս դա։ Անկամ շատ օգտակար այսպես շամպուների հետևում գրված է, որ մազերը այդպես մերսելով բանարեք, որովհետեւ դա օգտակար է։ Բայց բազում է բժիշկ ասում է դա այդ shampoos, they say usually in the back on the shampoo it says massage it, so it actually has a better effect. Or shampoos don't work either. There are a lot of shampoos that say hair and nail shampoos, which is really lotions and potions. They don't really work. I get this question a lot that, doctor, what shampoo do you use? Your hair is very good. I said, whatever my wife put in the bathroom. I don't know, I don't care. Shampoo really doesn't work. It doesn't get absorbed to get to the follicles.
Կասեն շամպուն էլ ոչ մի օգուտ չի տա։ Այո, շատ դեպքում տեսնում ենք գովազդներ, որտեղ խոստանում են, որ այդ շամպունը օգտագործելիս նույնիսկ մազերի փարթամությունը կվերականգնվի, միշտ չի, որ այդպես է, ինչևէ։ Այս կուզենայի հասնել հաղորդման վերջում հաշվված րոպեներ են մնացել, հարց տալ, որպեսզի Լիլին հարցը տար, երևի թե կանայք ավելի շատ խնդրեմ ունեն նաև մազաթափության, ինչն է դրա հետևանքը, մազերի ներկելը, շամպունը, ինչն է պատճառը, որ կանայք շատ են կորցնում առհասարակ մազերը։ Okay, usually women have a lot of hair loss and they think that it might be a result of dyeing or I don't know what other ironing or curling or all the stuff. But this is not my question, it's Lily. Okay. Is it actually can be the cause of hair loss? Yes, Let's open it. Not really. Again, when you look at the way the hair is, hair follicle, this is hair follicle and this is skin, right? So hair follicle makes hair down below the skin level and keeps going up and penetrate through skin. So the part that is outside is the dead part of the hair. So follicle that is down there is alive and makes hair. So no matter what you do to the outside part, the hair follicle doesn't recognize it. There's no connection between the two. Okay, so you can dye your hair, you can iron it, you can curl it, you can straighten it. Nothing will happen to your hair unless you do some chemicals that damage your skin. That may cause hair loss. But as long as you're just dealing with hair, it won't happen. It will not do anything to your hair. Փաստորեն շատ արտուկել է մազերը կամ ներկել է ցանկացած ոչ մի բան չի վնասի ձեր մազի արմատը, այդ ներսում գտնվող հատվածը եւ մազաթափություն չի առաջացնի, եթե միայն չօգտագործեք այնպիսի քիմիական նյութեր, որոնք հնարավոր է մաշկը վնասեն եւ դա ինչ որ չափով ազդեցություն ունենա, որպեսզի մազաթափություն սկսվի ձեզ մոտ։ Okay, փաստորեն բժշկի խորհուրդ չի առաջարկում չներկեն մազերը։ Ոչ, ասում եմ ցանկացած բան կարող եք անել ձեր մազերի հետ։ Ցանկացած բան բայց մի արեք ամեն դեպքում, որովհետև շատ ջերմային ռեժիմի դեպքում, օրինակ ֆեն օգտագործելու դեպքում, նույնիսկ կարող եք վնասել ոչ միայն մազերը, նաև մաշկը, ինչի հետևանքով կարող եք վնասել։ Եվ վերջին հարցը, չգիտեմ, նույնպես կարծում հետաքրի բոլորին, առհասարակ ճիշտ է, որ շատ հաճախ գլուխը լվանալը այդքան էլ լավ չի մաշկի եւ մազերի համար։ Is it true that oftenly washing your hair very often, you know, some people do it every day, can that be bad for your hair or the scalp? Not really. I mean, if you do it once a day, that's fine. Some people do it obsessively, like people who have obsessive compulsive disorder. What is that obsessive They may pull hair, they may keep pulling hair, and there is a condition called traction alopecia, that people by pulling hair may cause hair loss. What do you mean pulling? Like pulling because pulling. they do like for example, some African Americans keep doing this tight braids on the head. They're braiding and the hairline will start going up. You probably have seen some ladies, African American ladies, that they have receded hairline. Their forehead is very high because of traction alopecia. If you keep pulling on hair on a long, continuous, base, you may lose hair. Աստորեն շատ լվանալը չի նպաստի մազաթափության չի հանգեցնի, բայց այդ տարբեր տեսակի սանրվածքները, որ կարող են մազերը շատ քաշեն, այդ հյուսերը, որ անում են, սևամորթները շատ հաճախ նման սանրվածքներ են անում, դա կարող է նպաստել դրան։ Դե ինչ մենք շնորհակալություն երեքի հայտնենք մեր բժշկին, որ այսօր եկավ, կարծում եմ ևս մեկ անգամ կհանդիպենք արդեն նորից լավ խորհուրդների ներքո։ Thank you very much. Thank you very much for coming today and thank you for inviting me. Thank you. Դուք տեսնում եք հիմա հեռախոսահամարը, հիշեցնեմ, որ կարող եք զանգարել այս համարով, եթե ունեք ցանկացած խնդիր մազաթափության հետ եւ բժիշկ Փարսամոեբին կանի ամենը, ինչ հնարավոր է տալով ձեզ ոչ միայն մազեր, այլ նաեւ փաստորեն վստահություն, կփոխի երջանիկ կյանք, կփոխի ձեր կյանքը ու հնարավոր է որ նրանք ովքեր դեռևս, չգիտեմ, չունեն ընկեր, կգտնեն իրենց ընկերոջը կամ հետագա ամուսնուն կամ տիկնոջը նույնպես։ Ամենակարևորը որ պարզեցինք, որ ընդհանրապես այդքան տարածված ջրի կամ ուտելիքի խնդիր է այստեղ, եւ կարող եք հանգիստ լողանալ այստեղի ջրով եւ ոչ մի խնդիր չի առաջանա։ Դե ինչ, ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր հովանավորին, ով հակառակ խնդրի լուծումն է առաջարկում LA Beauty Skin Center, զանգահարեք 818 888 0001 հեռախոսահամարով եւ
ձեր մնացած հարցերը, հակառակ հարցերը, բնույթի հարցերը կարող եք ուղղել նրանց։ Ուզում եք հրաժարվել մազերից, գնացեք LA Beauty Skin Center, ուզում եք մազերը աճի, եկեք դոկտոր Ֆարսան Մահաբիի մոտ։ Հեռախոսամարը նույնպես արդեն տվեցիք։ Դե շնորհակալություն, մենք կարծում ենք հանդիպենք արդեն վաղը, ու չգիտեմ վաղը ինչի մասին ենք խոսելու, թե առողջության, թե ուրեմն արվեստի ոլորտից, բայց ամեն դեպքում վստահություն կարծում եմ նույնպես կներշնչենք այն առումով, որ հետաքրքիր նորություններ։ Այո, խոսքը ես չէ ուզում պարզապես բացահայտել ով է հյուրը վաղը, բայց գրեթե ճանապարհի վրա է։ Շնորհակալություն, thank you very much one more time. Thank you, it was fun. Thank you, Armenian. Հաջողություն, հանդիպենք վաղը։